Ամենամյան մյուս կուսակցությունները ասում են, որ որևէ կերպ չեն միավորվելու ձեզ եւ այլն, եթե կարիք լինի կոալիցիա չեն կազմելու, եթե ամեն դեպքում դուք դրա կարիք ունենաք, ինչ եք անելու։ Մյուս կուսակցությունները այն տիպը, որը որ անհրաժեշտ անցնելու շնորհակալություն։ Ես վստահ եմ, որ մենք մեծամասնություն ենք հավաքելու, որովհետև իրականում երևանցիները տեսնում են այն աշխատանքի ծավալները, որ իրականացրել է քաղաքապետարանը մասնավորապես վերջին շրջանում։ Երևանցիները տեսնում են, թե ինչպես է լինում, երբ որ բոլոր օղակները՝ համատիրություն, թաղապետ, վարչական շրջան, քաղաքապետարան, նախարարություններ եւ կառավարություն միասնական իրար հետ աշխատելով ինչ արդյունք են տալիս, դրա արդյունքները տեսանելի են, կարծում եմ, բոլորին։ 24 մանկապարտեզ է հիմնանորոգվում Երևան քաղաքում, հիմնանորոգվում է 215 բակ, հիմնանորոգվում են սպորտ դպրոցներ, պոլիկլինիկաներ, տասնյակ կիլոմետրերով ճանապարհներ են կառուցում, էստակադաներ, նոր ճանապարհներ, նոր կամուրջներ եւ այսպես շարունակ։ Եվ այս ծավալի աշխատանք, ես պատասխանատու հայտարարում եմ, այս ծավալի աշխատանք Երևան քաղաքում մեկ էլ խորհրդային միության տարիներին էր իրականացվել։ Եվ այս աշխատանքի տեմպը մենք շարունակելու ենք միասնական ջանքերով, եւ ես վստահ եմ, որ այստեղ կոալիցիա կարիք չի լինելու։ Այո, վստահաբար։ Եվ վերջին հարց, դուք ասում եք, ասեք անենք, ինչ են ասում երևանցիները, որովհետեւ նաեւ այս օրերին ձեզ քննադատություններ ա ձեր հասցեին ուղում, ձեր նկատում եմ թիմի, որ Արցախի ֆոնին եւ այլն երևանցիներն այդքան չի ուզում Երևանի կոյուղու, բակի եւ մյուս խնդիրները, մարդիկ անվտանգության խնդիր ունեն։ Իրականում այս ձեր պնդումը իրականությանը չի համապատասխանում։ Այն պնդումը, որը որ դուք փոխանցում եք, իրականությանը չի համապատասխանում, եւ բոլոր այն ուժերը, որոնք որ իրական այս թեմայի շրջանակներից կփորձեն դուրս գալ, իրանք միայն դուժելու են։ Այսինքն Երևանի ավականու ընտրությունները Երևան քաղաքի մասին են, Երևանի խնդիրների մասին են։ Իսկ մեզ երևանցիները ոչ միայն հիմա են ասում, այլ մեզ նախկինում են ասել։ Մեզ ասել են, օրինակ, նույն Երևանի վարչական շրջանի Խաղաղդոնի 7 շենքերի բնակիչները։ Դեր փետրվար ամսին ասել են, որ կոյուղին 40 տարի է իրենց նկուղներն է լցվում։ 5 օր առաջ մենք գնացինք եւ տեսանք, թե այդ կոյուղին ինչպես ենք մենք փոխել եւ թե ինչ արձագանք ունի դա։ Մեզ ասել են երևանցիները, սարքեք մեր բակերում ֆուտբոլի դաշտեր, բարեկարգեք մեր բակերը, մենք տեսնում ենք ամեն վարչական շրջանում ինչ ծավալի աշխատանքներ են ասում, որ պահանջ։ Հենց հիմա, հենց նույն նմանատիպ էս պահանջները նույն Աջափնյակ վարչական շրջանում կամ Մալացիա Սեբաստիանում կա, բակ չկա, որտեղ որ դեռ չենք հիմնանորոգել, դեռ չենք սարքել ֆուտբոլի դաշտերը, երեխաները մեզ չմոտենան եւ չասեն ֆուտբոլի դա, եւ արդեն այդ բոլոր, այսպես ասած, պահանջները եւ ասացները երեխաներին նույնպես արձանագրված է, եւ դա նույնպես մեր ծրագրի մի մեծ մաս է դառնում։ Բայց սա քաղաքական պաշտոնական բան է, իհարկե, չէ՞ գուցե արձագանքի ամեն դեպքում այդ հարցերին, որ հիմա նաեւ անվտանգության հարց կա, պիտի նաեւ Արցախից խոսենք։ Ուրեմն քաղաքական պաշտոն է, եւ այս խոսակցությունը, մեր խոսակցությունը քաղաքական է նույնպես։ Երևանի քաղաքապետարան, Երևանի ավականու ընտրությունները քաղաքական ընտրություններ են։ Ուղղակի ամեն ընտրություն ունի իր քաղաքական բովանդակությունը, եւ եթե մենք այս քաղաքական բովանդակությունը չենք ուզում ընկալել, դա դեռ չի նշանակում, որ երևանցիները չեն ընկալում։ Ես ձեզ վստահ եմ, երևանցիները շատ լավ գիտեն ինչի մասին է այս ընտրությունները, ինչ լիազորություններ ունի Երևանի ավականին եւ ինչեր կարող է անել Երևանի ավականին։ Հետեւապես այդտեղ այտենց կարանք բարախաղ անենք, ասենք քաղաքական է, քաղաքային, այս քաղաքական ընտրություններ են, բայց քաղաքային ընտրություններ են, այլ խնդիրների մասին, քաղաքական խնդիրների մասին, ոչ աշխարհ քաղաքական խնդիրների մասին, այլ տեղային Երևանի խնդիրների մասին։ Պարոն Աղինյան, եւ կարճ, արդեն 3 վարչական շրջանում դուք պատտվել եք համբավորելով խնդիրները, որոնք են առաջնային խնդիրները։ Առաջնային խնդիրները հիմնականում վերաբերում են բակերին, հիմնականում վերաբերում են ենթակառուցվածքներին տարբեր տեսակի, եւ շատ դեպքերում օրինակ եղել են, որ խնդիրները նույնիսկ Երևանի քաղաքապետարանի լիազորությունների ներքո չեն, օրինակ ինչպես Էրեբունի վարչական շրջանում բակ չեղա, որ չխոսեն, չբողոքեն ջրի որակից, եւ մենք հոստացել ենք, որ այդ հարցն ենք լուծելու, եւ իրականում 1.5 տարվա ընթացքում
կորուստների, այսպես ասած, չեզոքացման եղանակով Էրեբունի վարչական շրջանում ջրի խմելու ջրի հարցը լուծվելու է եւ արտեզյան ջրեր չեն խառնվելու այս սեզոնին եւ սա նույնպես հստակ եւ վստահորեն ասում եմ, որովհետեւ այդ հարցերը որ բարձրաձայնվեցին, մենք մի փոքր արդեն վերլուծություն արեցինք ու հասկացանք, որ իրապես այդ խնդիրը հնարավոր է իրականացնել 1.5 տարվա ընթացքում։